պատմությունը կերտում են անհատները եւ հաճախ հենց նրանց կատարած հայտնագործությունը կամ արկներն են ազդում համաշխային գործընթացների վրա, միջև անգամ վերջ դնելով պատերազմներին։ Նման մի մարդու եւ նա աշխատանքի մասին է մեր թողարկումը։ Սառը պատերազմի աշխարհակաղակական թատերաբեմում հաղթում էր նա, ով այդ խաղում տիրապետում էր առավել հզոր գործիքակազմի։ Իսկ սառը պատերազմի լավագույն լծակը հրթիռներն էին։ Հենց այս ոլորտում իր ողջ կյանքում իշխան հայրենիքի աշխատեց եւ գործեց Սերգեյ Նիպաբիձինին, դառնալով խորհրդային զինագործության լավագույն ուժներից շատերի հեղինակը։ Այսօր մենք խոսենք անվանի կոնստրուկտորի հեղինակած հակատանկային միջոցի մասին։ Նրա հերթական աշխատանքը ոչ միայն առանձնանում էր կոնստրուկտորական լուծումներով, այլև շրջադարձային էր ամբողջ հրթիռաշինության մեջ։ Եվ ամենևին էլ պատահական չէ, որ շատ կարճ ժամանակում այն ստացավ զրահատեխնիկայի մահ անվանումը։ Շտուրմ էս հակատանկային կայանքը նախատեսված է զրահապատ եւ ոչ զրահապատ օբյեկտների ամրաշինական կառույցների, ցածր եւ միջին արագությամբ թռչող օբյեկտների փոցելու համար։ Նոր զինտեխնիկան ուներ մի շարք առանձնահատկություններ եւ առավելություններ նախորդների հանդեպ։ Նախ շտուրմ անվանումը ստացած այս համակարգը առաջիններ իր տեսակի մեջ, քանի որ գործում էր ինչպես ցամաքում, այնպես էլ օթում եւ ջրում, կախված մոդիֆիկացիայից։ Երկրորդ եւ ոչ պակաս կարեւոր հանգամանք էր այն փաստը, որ շտուրմ համակարգի հերթիռները ամբողջ աշխարհում առաջինն էին, որ զարգացնում են երձայնային արագություն։ 9P140-ի հակատանկային համակարգը պատրաստության է գալիս 30 վայրկյանում, հերթիռի արձակումից 17 վայրկյանած արդեն։ Հակառակորդի նշանակետը խոցված է։ Հակատանկային այս համակարգի կարևոր առավելությունը իր արժանակությունն է։ Նա խոցում է նշանակետը, փոխում դիրքը, պատրաստում նոր նշանակետի խոցմանը եւ կատարում արձակում։ Շտուրմ էս հակատանկային կայանքը կիրառվել է դեռևս Արցախյան գոյամարտի ժամանակ, ցուցաբերել է բարձր արդյունավետություն։ Կարողացել են կասեցնել հակառակորդի զրահատանկային ուրեմն միջոցները տանկավտանգ ուղություններում։ Հենց այս պատճառով եւ ոչ միայն պատերազմից հետո էլ փորձված հակատանկային միջոցը մնաց հայրենական զինանոցում, եւ միջորս էլ նարդիական ասման աշխատանքները ընթանում են ամբողջ թափով։ Հատկապես վերջին տարվա ընթացքում մեծ աշխատանքներ են տանում եւ զինանոցը նոր տեխնիկայով համալրելու եւ արդիականացման աշխատանքներով։ Արդիականացման ընթացքի մեջ է նաեւ շտուրմես կայանքի ողջ համալիրը։ Արդիականացման աշխատանքների զուգահեռ շարունակվում է նոր ազնագազմների պատրաստման գործընթացը։ Ուսումնական զորամասերը ամբողջ տարվա ընթացքում լցված են ազնագազմների արեստավարժության բարձրացման գործին։ Համալիրը ունի նաև լիսկավորման ռեժիմ, լիսկավորումը կատարվում է հաշվարկի ուժերով, վերցնելով հրթիռը, հաշվարկը տեղադրվում է մարտական դասավորման մեխանիզմի վրա, եւ այնուհետև ավտոմատ ռեժիմով փոխարինում են հաջորդ հրթիռի տեղադրման համար։ Շատ կարևոր դեր ունի մեր բանակում հակառակորդի տանկերի առաջնագծում տանկերի դեմ պայքարի միջոցների համար խուսավարում ունի իրա եւ ունի օպտիկայի հզորություն, որ ոչ միայն կանգնած դիրքում է կրակում, նաեւ շարժման ժամանակ։ Կարող եմ փաստել, որ հակատանկային ստորաբաժանումները պատրաստ են կիրառվելու ցանկացած բնագծում, ցանկացած մարտում, անznակազմը բարոյահոգեպես կայուն է եւ պատրաստ է կատարելու իր արժեք դրված հանդիպումը։ Շտուրմ էս հակատանկային հրթիռային համակարգը համադրությունն է այն բոլոր գծերի, որոնք հարկավոր են հակատանկային միջոցի արդյունավետ գործունեության համար։ Այն է՝ արագացկություն, խուսավարում, հեռահարություն, լիսկավորման արագություն, խոցման արագություն եւ այլն։ Սերգեյ Նեպաբիձինը հեղինակած զինտեխնիկան ոչ միայն ապացուցել է, որ արժանի է կոնստրուկտորի ազգանվանը, այլև իր մակամբանը։ Եթե այս ամենին գումարենք նաև մեր հակատանկայինների ապրիլյան գործողություններում արդյունավետության փորձը, ապա պարզ է դառնում, որ զրահատեխնիկայի մահ հայ մասնագետների ձեռքում դառնում է մեր պաշտպանական բնակեցերի երաշխիքներից մեկը։ Մնացեք խաղաղությամբ։